Ավորում եմ առաջին Գ դասարանում։ Յուրաքանչյուր երեխա յուրահատուկ մարդկային տեսակ է։ Արմենը սովորում է առաջին դասարանում։ Նա գիտակցում է ու զգում է այն ամենը, ինչ կատարվում է շրջապատում։ Ամեն անգամ դպրոցի դարպասներից ներս մտնելիս ակամայից ժպտում է։ Սեփական անձի ֆիզիկական կարգավիճակի նկատմամբ բոլորի ուշադրությունը գրաված Արմենն արդեն վաղուց հարմարվել է դրան։ Խոճումա ոչ կարծես։ Կոտրվածքներ ունեն շատ ու երկար ոսկորներ ա հիմնականում թևերն ու ոտքերը։ Արդեն 16 անգամ կոտրվածք ունի։ Դրա համար տնային ուսուցում են կարել։ Այսինքն քանի երեխա փոքր են, ինչքան էլ իրանց ասես մի քանի երեխա չեն շատ ընկալում էլի։ Ամենից շատ ուրախանում է նրանով, որ դասարանը իր տեղն ունի, սեփական սեղանը նստարանը։ Այստեղ չգիտեմ։ Ճիշտ է, որ երեխային բերեն դպրոց, այսինքն երեխայի ցանկությունը կատարելու համար ճիշտ է։ Նա պետք է կոլեկտիվի հետ կարողանա շփվի, ընկերների հետ շփվի, մարվելաձե սովորի, բայց դե իր վիճակից ելնելով, որ եւ ծնողի համար է դժվար, եւ երեխային ասենք բերելը, հետո դասարանում երեխաներն իրեն շատ են սիրում, հենց որ կարեն այլս է դասարանում, բոլորը շատ զգուշ են, նույնիսկ նրան մոտենալիս, նրա հետ խոսելիս, նրա սեղանին նույնիսկ չեն ուզում դիպչել, բայց երեխան դեռ այժմ դասարանում ասեք իրեն ներին ընդհանրին գրատախտակին որևէ բան է։ Արմենը պատրաստվում է Ալբենանի հանդեսին։ Նրա դերը հատուկ է իր տեսակին՝ միշտապար, խրոխ ձայնով, արքապահ, դրանում բազմած և հրամայող։ Սերա իմ հետ խաղում է, դասարանում էլ է խաղում, ու ես իրան օգնում եմ։ Օրինակ մատիտը ընգնում է, ես իրան գնում եմ, վեկալում եմ, տալիս եմ իրան։ Սիրում են դասարանում Արմենին։ Հա։ Կողքը նստում ես։ Ես այն վաղ հարցրեցի, Արմենի կողքը նստեցի, ու հենց խմբային աշխատանք ենք կատարում, ես ու Արմենը մի հատ գույն ենք ընտրում, որ երկուսով էլ վերցնենք իրար կողքը նստենք։ Սառային շատ է սիրում։ Վերջինս օգնում է նրան դասարանում լրացնել բաց թողումները, բացատրել առաջադրանքները և անհրաժեշտության դեպքում օգնում նաև տեղաշարժվել։ Արմենի համար շատ են դժվարությունները։ Ինչպես նշում է դպրոցի հոգեբան Լուսինե Բենյամինյանը, ֆիզիկական խնդիրներից զատ շատ են նաև հոգեբանական խնդիրները, որոնք իրենց ազդեցությունն են թողնում երեխայի գիտակցության վրա։ Արմենը սովորում է առաջին դասարանում, երեխան ունի ֆիզիկական խնդիրներ, սակայն ունենալով ֆիզիկական խնդիրներ այլ ավելի ակտիվ է, մտնավոր է։ Սովորաբար այդ կարգի երեխաների համար շատ դժվար է ֆիզիկական գործողություններ կատարելը, բնականաբար խնդիրները չեն թույլ տալիս այն ավելի ազատ և անկաշկանդ շփվել միջավայրում։ Սակայն Արմենը ունի շատ սիրուն ներքնաշխարհ, երեխան բավականին գիտակ է, հանգիստ կարող է գիտելիքը վերցնել և վերարտադրել։ Նաև դժվար է իր համար ցեղական շփումը։ Ինքը գիտակցում է, որ երեխայը ունի մանկական խաղերի իրավունք, կարող է շատ գեղեցիկ ժամանակ անցկացնել երեխաների հետ, բայց ցավոք սրտի, իսկապես ցավոք սրտի երեխան չի կարող շփվել։ Արմենը տաղանդավոր երեխա է, սիրում է երգել, նվագել, արտասանել և բարձր պահել ընտանիքի անդամների և ընկերների տրամադրությունը։ Ուտել ուտել
Արմենի մայրիկը հավատում է, որ կգա մի օր, երբ Արմենը ինքնուրույն կգնա դպրոց, կվազի արագ ու ինչ-որ չէ, նաև կծառայի հայոց բանակում։